Սամվել Կարապետյանի գործն ամբողջությամբ քաղաքական հետապնդում է, քանի որ քրեական գործի նյութերում բացակայում է որևէ փաստական տվյալ, որը կարող է Կարապետյանի հետ կապ ունենալ։ Այս մասին էլ ասուլիսի ժամանակ հայտարարել է փաստաբան Արմեն Ֆերոյանը։ Իրականում գործ ունենք բացարձակապես քաղաքական հետապնդման հետ եւ մի հատ սենց շատ ակներև հանգամանք ես կցանկանամ, որ մեր հանրությունը իրազեկված լինի։ Քննչական մարմինն ի սկզբանե օրենսդրորեն նախատեսված մենակ մեղադրող մարմին չէ, քննչական մարմինը նաև անձի անմեղությունը հիմնավորող ապացույցներ ձեռք բերող կառույց է, այսինքն քննչական մարմինը պետք է ինչպես ապացույցներ ձեռք բերի մեղավորությունը հաստատող, այնպես էլ պետք է ձեռք բերի այդ անմեղությունը հերքող ապացույցներ, այսինքն օբյեկտիվ ապացույցներ պետք է ձեռք բերի։ Բայց այս քրեական գործը այն բացառիկ գործերից մեկն է, որին պաշտպանական կողմը թերևս կարողացել է պաշտոնապես հասնել նրան ու հիմնավորել ու ապացուցել, որ վարույթ իրականացնող մարմինը ձեռք է բերում բացառապես շինծու եւ մեղադրական թեկումով ապացույցներ։